все время так волноваться. Заткнись, ты дура. Владимир Иванович. Ռուսաստանի նախագահական ընտրությունների դեբատները մեկնարկեցին փետրվարի 28-ին։ Առաջին իսկ օրը սկանդալային միջադեպ է տեղի ունեցել Ռոսիա 1 հեռուստաընկերության տաղավարում։ Լիբերալ դեմոկրատների տեխնատուր Վլադիմիր Ժիրինովսկին անվայելուչ խոսքեր է ուղղել մյուս տեխնատուր Քսենիա Սոբչակի հասցեն։ Владимир Ольфович, же мозгов нету. Видишь, началось. Вот видишь, вот идиотка, что, убери ее отсюда. Ксения Собчак и Патасхан Жириновскую вирабуранкнери Нера Демкин Бажаков Джурешапе. Черная грязь, отвратительная баба. Последняя. Владимир Ольфович, вот, а материться нельзя. А как иначе? Нельзя. Горца Тецкартуки Чихасер, Текнатумера Сахмана Паквелен Лезва Карло. Беру ваши... Сумасшедшая! Ваши... Сумасшедшая поводы, дура! Как вы, Евгений, сумасшедшие говорите, у вас осталось 45 секунд. Один сумасшедший, и это дура. Мек Альванович Интацкум, коммунистнери Текнацу, Ленини Анван, Совхозы, Тенорен Павел Грудинин, Առաջին ալիքի ստուդիայից հեռացել է նախընտրական դեբատները կոչելով բալագան եւ բազար։ Поэтому я считаю, что эти дебаты не имеют права на жизнь. И поэтому я покидаю эту студию, потому что именно вы делаете так, чтобы люди не хотели приходить на президентские выборы. Спасибо вам большое. Ну, может, мне дадите возможность ответить, Павел Николаевич? Отвечайте. А, хорошо. Нет, мы так не делим. Ну, давайте. Կոմունիստների տեխնատուն հեռացել է ոչ թե այդ օրվա հանդիպումից, այլ ընդհանրապես բոյկոտել է դեբատները։ Մինչ ստուդիայից հեռանալը նա քննադատել է նաև դեբատները անցկացնելու ձևը, ասելով, որ տեխնատունների միջև վիճաբանության փոխարեն այն վերածվել է հաղորդավարի հետ ասուլիսի, վերածվել է շոուի։ Это базар, это какие-то крики с места. Дебаты это когда ты споришь с соперником. Здесь вопросы и ответы – это интервью. И зачем мы по часу стоим здесь, хотя у нас только 6 минут, необъяснимо никому. Նա ասել է, որ դեբատը դա այն է, երբ վիճում ես մրցակցի հետ։ Եվ ինչու մենք մի ժամ այստեղ կանգնում ենք, չնայած 6 րոպե ունենք, դժգոհել է նա, ասելով, թե դեբատները շոու դարձնելը փչացնում է ընտրությունների նկատման վերաբերմունքը։ Взяли, сделали из этих вот так называемых дебатов шоу и занимаетесь только одним. Тем, что вы портите отношение к президентским выборам. Вы сносите вообще понятие президентских выборов. Я не собираюсь в этом участвовать больше, потому Грудинина что... Грудинин ասել, որ իրենք դիմել են կենտրոնական ընտրական հանձնաժողովին և դաշնային հեռուստաընկերություններին, առաջարկելով, որ նախագահի թեկնածումները դեմ առ դեմ վիճաբանը, սակայն իրենց առաջարկին ուշադրություն չեն դարձրել։ Ինստագրամի իր էջում կոմունիստների թեկնածուն Վլադիմիր Պուտինին կոչ է արել իսկական ընտրություններ անցկացնել իսկական դեբատներով։ Ռուսաստանի նախագահական ընտրությունները անցկացվելու են մարտի 18-ին։ Քվեաթերթիկում 8 թեկնածուի անուն կա։ Ներկայիս նախագահ, նախագահի թեկնածու Վլադիմիր Պուտինը 18 տարի ղեկավարում է Ռուսաստանը, բայց նա երբեք չի մասնակցել նախընտրական դեբատներին։